պետք է այս տարվա մեջ ապակու։ Տեսեք, բա հետաձգման համար մենք պետությունները չէ որ Եվրոյի կուրսի ձեր վնասնեք ասում, բա որ ծրագիրը հետաձգվում է, այսքան պետությունները իրա վնասնակ է, բա ամեն տարի կանք ասենք թե երկու ամսից ավարտում են։ Կոխվարճապետեսն են դրա խաչատրյանի խոսքը, այսինքն մեր գործը այս բանը պատվարն ավարտելն է։ Այս պիտակը տեսնում եք, բանը խաչապետը այն որ մեքենան ասում է, այս թեկը եթե գալիս է կրպման դրան, նա ավարտում է, կարան գծագրել ցույց տա, մնացել է ընդամենը 5% ավարտելու վերջ, մնացածը սա կառուցած է, այստեղ ահռելի գործ կա, որ դուք չեք տեսնում ներսից հող չենք հանելու։ Չէ, ավին, եւ այս ջրի արկայությունը խոսում են ամասին, որ ջրանվարը ընդդիմ վիճակում է, ջուր չի փախում դա։ Այսօր փորձարկում ենք։ Իդեալական ջրանվարը որակի ա, արդեն մենք կարողանանք ինքնիքան տարի նախատեսված, չէ՞ լսնել է։ Երկու տարի, այս պետք է բարձրացնենք, բարձրացնենք, մինչև որ ինքը աշխատի։ Մենք կարող ենք վարչապետ երկու մետր միջոցացի միանցում բարձրանում ենք, մնացել է մեզ 8 մետր, հիմա եթե մենք աջակցում ենք 3 ամսում, 8 մետր մնացել է, որ ավարտենք պատվարը, բարձրության, եթե ամիս 2-ը քես անում ենք, 3-ը քես ամսում, 4-ը ամսում, մենք կունենանք վերջ ավարտ։ Չէ, ես չանելու տարբերակ եկին բացառում, ֆորմուլա վանում, հետո գնա այն հող որտեղից է գնում։ Ինքը չի կարողանում ինքը աշխատել, ավակում է ստերպը չէ գրաստում, արագության, հետո ուրիշ չէ աշխատել, ինքը երբևիցե չի կարողանում, մեզ արագության տերպներ։ Շատ լավ, ես փոխվարչապետի հետ էլ կխոսամ, բայց մենք նա հասկանում ենք, որ դա ես լավիվ հավերժում եմ։ Այսինքն տենց այլ ընտրանք չկա, դե անեք թե չանեք։ Դրանից ավելի չի դիտաբերում տեխնոլոգիան, եթե չեն կապվում։ Դրա համար ինքը հանդարտ է դնում։ Պաստորին, այս մասշտաբի անկախության տարիներին այս մասշտաբի առաջին չէ, պետք է ամեն ինչ անենք, բան անենք, ավարտենք։ Բարբարիկներ են մենք կարող ենք ճանաչել, բայց այս մասշտաբը չի եղել։ 74 թվին հանդեվել է, 12, 12 թվին նորոգվել է։ 74 թվի փլվել է, հետո դες 40 տարի մնացել էր, հետո 5 տարում ավարտեցին։ Շատ